Կովորցի ծաղմանը կյանքը երկարացնում է, իսկ կովորց ծաղմատումը կարող է եւ հակառակը։ Ոնց ապրում ենք, տենց էլ կատակում ենք։ Ժողովրդի իշխանությանն է ձեռարվում, իշխանությունը ժողովրդին է ձեռարվում։ Թատունը դա հեքիաթ է։ Մարդը հեքիաթի կարիք ունի։ Իհարկե։ Եվ եթե հայտնվում են հմուտ քաղաքական գործիչներ, իրանք սկսում են շատ լավ հեքիաթներ պատմել։ Թող ինքը այսօր լսի, որ աշխարհում կա բարին, որ բարին հաղթում է, որ վաղը եւ որ ինքն է բարի կողմից են լինում։ Հայինի ինքը թող դառնա այդ բարին։ Երբ որ հայինիք ես կորցնում, պետություն ես կորցնում, քաղաքականությամբ չեմ զբաղվում, ո՞րն է։ Ասում ես, «Էս ինչ արեցին մեր գլխին»։ Երբեք որևէ մեկը չի ասում, «Էս ինչ արեցին իմ գլխին»։ Ինձ թվում է մարդներ պետք է կոորդինատներ ունենա, էլի, որ իմանամ լավ էս մարդը որտեղ է, էլի։ Ես մեզ հարց տալիս ենք, բա ես ով եմ։ Որքանով ես բարոյական այսօր իրանք ունեմ, մեղանդրեմ այսինչին կամ այնինչին, այն ինչի մեջ։ Մարդն էլ իազուլի, պետություններ պետք է երազանք ունենա։ Էլիտան քո գյուղը, քո քաղաքը ու քո երկիրը սիրելն է։ Մենք ինքներս ենք որոշում ով ենք մենք, ինչ որ բան անելով։ Ես իմ երազանք ուզում եմ անեմ, որ դու էլ սկսես երազես, սիրես այն, ինչով որ զբաղվում ես։